Հացիվորակից գո՞հ եք։ Իհարկե ոչ։ Եվ քաշո տեղը չի, եւ համը, եւ մի սուր առավոտ օգտագործել հնարավոր չի։ Պարսի որ գոհ չեմ, ով է հիմա գոհ Հացիվորակից։ Անկեղծ ասած ես չեմ գնում, ես թխում եմ տանը։ Պատկերացրեք հա, ոչինչ, խանութներ կան, որ շատ որակով հաց ունեն։ Կա տեղ, որ մեր կենտրոնի հացերը լավն է, հերոներին չգիտեմ։ Ոչ։ Որակը նորմալ է, փոքր է մի քիչ։ Այո, ես հաց չեմ գնում, տանն ենք թխում, այնպես որ չեմ կարող ասել։ Ինչ եք կարծում, արդյոք հացի շուկան նորմալ է վերահսկվում։ Չեմ կարծում, որ պատկան մարմինները իրենց գործը անում են եւ վերահսկվում է։ Եթե հսկողություն լինի, ամեն ինչ իր տեղում կլինի։ Ինձ թվում է, չէ, որտեղ գները գոնը մի քիչ իշներ լավ կլներ։ Հաց ամեն օրվա օգտագործվող է, որ շատ փող է գնում հացի վրա։ Մի քիչ իշներ գոնե հաց էլի, 120 դրամանոց մատնակարծներ կա, 100 լինեին որակը, շերքը չգիտեմ արդեն շերի մեջ ոնց է, դե պետք է տանենք տուն կշրենք, էլով է հացը կշրում, իրան պետք է ստուգեն, քաշը, դե որակը լավն է, մնում է, որ այդ գինն ու քաշը համապատասխանի։ Ոչ, որովհետև բերում են բանանի արկղներով, ոչ իգենիկ, դրա համար ցավոք չեմ օգտվում ոչ մի խանութից, պատրաստում եմ ինքս։ Չեմ կարծիքով, որտեղ հացի տեղափոխման համար հատուկ մեքենան պետք է լինի, իսկ մեր երկրում ցանկացած մեքենայի մեջ լսնում տեղափոխում են։ Ինձ թվում է նայած որտեղ, բայց լավ է, որտեղ գումարը մի ձեռքով վերցնում են, մյուս ձեռքով առանց ինչ-որ հատուկ ձեռնոցի կամ բանի հացն են վաճառում, բայց այդպես դրսից վերահսկում, որպես այդպեսին չեմ կարող ասել իրականացվում է թե չէ։ Որոնք են հիմնական դժգոհությունները։ Եվ սանիտարական պայմանները չի պահպանվում, ոչ բերելու, ոչ խանութներում, գին չկա գրած, քաշ չկա գրած։ Առաջ շատ տգեղ ձևով էին բերում հացը, հիմա այնքան հեռուստատեսությամբ խոսեցին, հիմա լավ է, կարգավորել են, փաթաթված բերում են մաքուր ապուրատնի, թե ընդեղ ոնց են թխում արդեն չգինենք, բայց բերում են լավ, տեսել եմ քանի անգամ մուտկաներում հաց են բերում, փաթաթված միշտ որակով։ Նախ հացը սպիտակ է, որ չի կարելի, ես տան եմ պատրաստում, խանութի հացից չեմ օգտվում։ Չէ, ընդհանրապես։ Սովորաբար փոքր ինչ-որ մեքենաներով են տեղափոխում ու չեմ կարծում, որ հիգիենիկ պայմանները շատ լավ ապահովված են, բայց այդպես հատուկ բողոք չունեմ, որովհետև չեմ սպառում հաց։